Wenn sie einmal ist, besser als sie. Kann im Bolot mina kek, wo schmeckt es Bolot für Sachsen, Sutta, wo schmeckt es mit Checkhausen. Hier das mein im Asnakam Kursis. Oh, Hunis Ramsin Tasni Nordpana Dimas, Minako Paikares Wortun Stana, oh, Dekember in Tasni Jotor, minus Vetras Chantak, Aranjeri, Aranjasi, Tasni Jotor, Paikara, Wortun Stana, Wertschapes Parkasso, Zener Lesvets. Ես չեմ ուզում բացասական ինչ-որ բան ելույթ ունենալ, ընդհանրապես բոլորը խնդրում են, որ միասնականն եք, տենում եք բանկի պահով խոսացի, որակաների պահով, հարգելի ղեկավարությունը մեզ նոր ղեկավարությունը, նոր իշխանությունը մեզ լավ պայքարա սովորացրի, խաղաղ բաց ափերով, դուրս եկեք 10-10, 20-20, ու տեսեք ոնց է ձեր ձենը 2-3-օրում լսվում. Ինձ եկավ այն պահը, որ պետք է հունիս ամսին տունը տային, հատկացնեին, չտվեցին, զուտ նրան ասացին, եթե քեզ տանք, պատկեցրու քո տեղը մի հոգի չի, 10-20 հոգի գան, մեր պետության մեր վերջը ինչ ալնելու, ու դրա համար ես մինակով այսքան տարապեցի, երեխեք ստոյեցի, մինակ տարապեցի, բայց երկու երեխես արտասահման բուժում են, վերջին 3 տարի երբ որ գնում էի դիրքեր, իրենք անչափահաս լրիվ մինակ, եկավ այն պահը, որ ինձ վախցեցին սոս նախարարությունով, որ իմ երեխաներին ձեռքը ձևից շանտաժ մինակ թե լրրեք, հաղթեցի, հաղթելու էր, Թողորջան, մեկը մեկին մինակ միտով, ինձ ասում է 100,000, մի միլիոն ամբողջ Հայաստանը տեսավ, ով կայնավ կողքը, ով մի լումայի օգնավ, քանի էսենց մտածենք, ոչ մեկն է, ոչ մի արդյունքի, ոչ մի ասպայզում չեք հասնելու, մերնեմ ձեր սրտին, միացեք, Աստված օրհնի ձեզ.